Ասա չորս բան, որ ամուսինդ սիրում է, բայց քո ներվերի վրա ազդում է։ Խաղ խաղալ, դոշիրակ, Ընկերները։ Տնեցիկ։ Լույս ամենտեղ միշտ ու Համակարգիչը։ Հարցեր ամուսնուս կողմից։ Մյուս Գյումրու քաղաքապետի ընտրություններին քո թեկնածությունը կդնես։ Հələ չէ, Գոռ Վարդանյանի կինոյի մեջ չեմ նկարվել։ Չէ, բա Գոռ Վարդանյանի։ Մաշտը։ Ասա չորս վերնագիր ձեր հարսանիքից հետո գրված համացանցում։ Էվելինա Շայրյանի սկանդալային հագուստը, Էվելինա և Հովհաննեսի հարսանիքին ովքեր են եղել հյուրերը հայտնի, Էվելինայի հարսանիքին ովքեր են երգել ու տատիկի հուզիչ խոսքը թոռնուհու հարսանիք։ Տեսեք, քանի չեն ջնջելու։ Լավ, հարսանիքի սեղանին խորոված թե սուշի։ Վահ, խորոված։ Ես հայ եմ, լեննագանցի ավանդապաշտ։ Քյալեն է կողը սենց պատկերացի, պամիդոր վարունգը։ Ասա չորս տարբերակ, թե ինչի ընկերների կենացը ձեր հարսանիքին վստահեցիք ինձ։ Ջիգարով, հավեսով, էներգիայով ու սիրով, որտեվ նաև ընկեր ես դու, կխմեիր այդ կենացը դու։ Նիկս։ Քեզ նվիրում եմ 50,000 դրամի նվեր քարտ։ Սա կարող ես օգտագործել կամ նվիրել քո ընկերներից որևիցե մեկին։ Իսկ մենք կհանդիպենք մյուս հարսի հետ զրույցի ժամանակ։